Ես ներկա չեմ եղել։ Բայց մանրամասներից արդեն բնականաբար ներկա են եղել մեր խմբակցության պատմությունը։ Կխնդրեի նախ ներկայացնել, եթե կարելի, ի՞նչ հարց է քննարկվել, ում նախաձեռնությամբ, ի՞նչն է այդպես բորբոքել իրավիճակը, թե ճիշտ հասկացանք այնտեղ բանավեճը եղել եւ ինչպես է շարունակվում։ Նախ ասեմ, որ տեղի ունեցել բանավեճ, որը սովորական բանավեճերի շարքին կարող ենք դասել, ես վստահ եմ, որ ավելի սուր խոսակցություններ են տեղի ունեցել մեր եւ ընդդիմության միջեւ ամենատարբեր իրավիճակներում, ընդ թվում ոչ լիագումար նիստերի դահլիճում կամ ելի նույն հանձնաժողովի դիրույթում։ Քննարկումը փակ է եղել, հրավիրված է եղել Եղիշե Կիրակոսյանը նաեւ ընդդիմության առաջարկով այդ հրավերը տեղի ունեցել։ Եղիշե Կիրակոսյանը եկել է եւ ներկայացրել այս պահին միջազգային ակցիաներում տեղի ունեցող գործընթացները, մանրամասները ներկայացրել, այո, նաեւ խոսակցություն է գնացել Հռոմի ստատուտի վերաբերյալ, բայց դա ընթացիկ թեմաներից մեկն է եղել ընդհանրապես, եւ այս ուրեմն քննարկումների ընթացքում տեղի ունեցել նաեւ որոշակի բանավեճ, ընդդիմադիր պատգամավորները զայներ են բարձրացրել, պետաիրավական հանձնաժողովի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդյան ուրեմն նիստն է վարելիս է եղել, փորձել է իրավիճակը հանդարտեցնել եւ հանկարծակի բոլորի համար հանկարծակի ուրեմն Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանը կանգնել է, հարցակվել է Վլադիմիր Վարդյանի վրա, հարված է հասցրել գլխի հատվածում, բավականին ուժեղ հարված է հասցվել ներկաների ուրեմն մեկնաբանությամբ, որից հետո հարվածելուց անմիջապես հետո վազելով փախել է ուրեմն պետաիրավական հանձնաժողովի սենյակից եւ թաքնվել է ազգային ժողովի շենքում, որոշ ժամանակ առանց որևէ բան ասելու հարցակվել է եւ Վլադիմիր Կարապետյանը Ուկրաինայում Հայաստանի լիազոր դեսպանն է, Վլադիմիր Վարդանյանի մասին է խոսքը գնում, ով է ինչ ասել, Մհեր Սահակյանը թե Վլադիմիր Վարդանյանը, որևէ բան չի ասել, հենց այնպես դուրս է եկելու հարցակվելը, դա այո, առանց որևէ հիմնավորման ոտքի է կանգնել, ինչ որ գորգորոցների ներքո հարվածել է Վլադիմիր Վարդանյանին, որից հետո փախել է եւ թաքնվել է ազգային ժողովի շենքում, որոշ ժամանակ նրան չհրաչել հաջողում գտնել, հետո բնականաբար մենք դիմել ենք եւ ոստիկանությանը եւ դատախազությանը եւ քնչական կոմիտեին, որպեսի քրեա իրավական գործողություններ իրականացնեն, շատ արագ տեղ են հասել, հայտնաբերել են Մհեր Սահակյանին եւ բերման են ենթարկել, այո, ոստիկաններն են հայտնաբերել, իսկ անվտանգության աշխատակիցներ այդ պահին չեն միջամտել, չեն եկել, դե այդ պահին պետաիրավական դե եկել են, բայց արդեն բանը բանից անցած է եղել, հարվածը տեղի է ունեցել, Մհեր Սահակյանն էլ փախած է եղել, Սեյան Օհանյանը կարող է շատ բան պատմել, իրականությունն է, ինչ որ ասում եմ ես, ես մոտավորապես կարդացի նոր ինչեր ասում, որ ինչ որ Ալեն Սիմոնյանի վրա էր սլակներ ուղում, թե չգիտեմ ինչ, որ բորբոքել է, տեսեք, Սերյան Օհանյանի ասածը պարզապես իր խմբակցության պատգամավորին փրկելու անհաջող փորձ է, ինչպես որ նրանց այլ պատգամավորների, որոնք այս միջադեպից հետո եկել էին եւ փորձում էին այսպես ասած մեր ներողամտությունը հայցել, բայց մենք հստակ է, որ քրեա իրավական հետևանք պետք է այս ամենը ունենա կոնկրետ այդ անձնավորության համար, եւ քաղաքական հետևանք պետք է ունենա Հայաստան խմբակցության ղեկավար կազմի եւ բոլոր պատգամավորների համար առհասարակ, որովհետեւ հստակ է, որ այդ մարդիկ պատգամավորական մանդատ են հանձնել փողոցային խուլիգանների, որոնք ու գործողվել են ազգային ժողով, ազգային ժողովի բնականոն ընթացքը խաթարելու եւ ամեն բան անլրջացնելու համար։ Տվյալ երիտասարդը փողոցային սովորական խուլիգան է եւ ամոթ է, որ այդ անձնավորությունը ունի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մանդատ։ Նախ ճիշտ ասացի, Հռոմի ստատուտի հետ կապված հարցն է քննարկվել։ Իթիվս այլ հարցերի նաեւ այդ հարցը եղել է, կուզեի հստակեցնել։ Բանավեճ եղել է բոլոր հարցերի շուրջ, ինչպես ընդդիմության հետ լինում է։ Դրա համար, երբ որ ձեր հարցը ենթադրում է, թե ինչ հիմքով է այս հարվածը տեղի ունեցել, ոչնչի հիմքով։ Առհասարակ հնարավոր չի հիմնավորել մարդուն հարվածելը, սկսենք այդտեղից, ինչ բանավեճ, ինչի շուրջ ուզումա տեղի ունեցած լինի։ Կոնկրետ քննարկվել են Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցեր։ Բայց ձեր պատգամավորի ներողություն, երբ որ հարցակվել էր ընդդիմադիր պատգամավորի վրա նման, հա, ո՞ն մասին է գործը, Վագն Ալեքսանյանի, ինչի մասին քիչ առաջ նաև Մամիջանյանը, նախ Հայկ Մամիջանյանը ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, իր ասածները խնդրում չմեջբերեք,
Ինչ կապ ունի Վահագն Ալեքսանդրյանը, ինչ կա, լավ է որ հարցակվել էր, դրա հետևանք, դրա մեկնաբանությունները տրվել են, դրա մասին ամեն ինչ ասվել է, խոսվել է, բոլորն ամեն ինչ իմացել են։ Մենք հիմա խոսում ենք մի հատ դեպքի մասին, երբ որ մի փողոցային խուլիգան, ով պատգամավորի մանդատ ունի, Քոչարյանի փողերով գործուղվել է ազգային ժողով, բարձրանում է առանց միջադեպի, հարցակվում է պետաիրավական հանձնաժողովի նախագահի վրա, հարվածում է գլխին, ընդհուպ շատ ծանր մարմնական վնասված, հլե դա դեռ ոստիկանությունը կներկայացնի մեր հանրությանը, ինչով է հարվածել, ինչով ձերքով չի հարվածել ամեն դեպքում, ոստիկանությունը կներկայացնի այդ մանրամասները, բայց ձեր հարցը, որ դուք հիմա փորձում եք համեմատական տանը, դուք ավելի լավ այս միջադեպի մասին հարցրեք, ոչ թե գնացեք, դուք չեք հարցնում, դուք փորձում եք ուրեմն զուգահեռներ անցկացնել իրար հետ ընդհանրապես կապ չունեցող երկու իրավիճակի հետ։ Ես խնդրում եմ հարցեր այս միջադեպի վերաբերյալ։ Պան Հովանիսյան, կներեք, էլի, երբ ասում եք, որ պետք է քրեա իրավական գնահատական լինի, երբ իմել եք արդեն, այո, այսինքն դուք ակնկալում եք, որ դատախազությունը պատգամավորին անձեռնմխելիությունից զրկելու միջնորդություն կներկայացնի։ Իմ ակնկալիքները շատ մեծ են, ես կարծում եմ, որ այդ երիտասարդը, եթե խելացի լինի, ինքը իր ձեռքով կգրի իր ուրեմն մանդատից հրաժարվելու դիմումը, եթե այդքան խելացի չգտնվի, ապա մենք իրան կհուշենք, ինչա պետք անել։ Օրինակ ինչ է հուշել։ Քրեա իրավական հետևանքներ կգրեն, իրանք կհուշեն իրավապահ մարմինները, կոնկրետ ինչ որ գրված, ինչ ուղղորդել, որևէ, չէ, ես թողում եմ, մենք հրավիրել ենք իրենց ազգային ժողով, դատաբժշկական փորձաքննություն է տեղ ունեցել, քննիչները իրենց գործերն արել են, ես որպես քաղաքական գործիչ ակնկալում եմ եւ հորդորում եմ մեր իրավապահ մարմիններին, որպեսզի հավուր պատշաճի քննեն այս գործը եւ խստագույնս պատժվի տվյալ պատգամավորը օրը Հայաստանի Հանրապետության օրենսդրության սահմանների։ Տեսեք, նաև ասացիք, որ եկել էին Հայաստան խմբակցության պատգամավորները, հայցում էին ձեր ներողամտությունը, ովքեր էին եկել, ինչ էին ասում, ասում էին աղմուկնի բարձրացրեք, թող հաստատվի։ Ես մանրամասների մեջ չեմ խորանա, ես կարծում եմ նրանք հույս ունեին, որ մենք ուրեմն չենք պնդի, որ քրեա իրավական հետևանք լինի, բայց կարծում եմ սա արդեն մեր պնդել կամ չպնդելով չի, տեղի ունեցել կոնկրետ արարք քրեական տարեր պարունակող, եւ այստեղ արդեն մենք գործ չունենք, թե ինչ կլինի, ինչ որ պետքա լինի օրենքով սահմանված, թող լինի։ Պարոն Հովանեսյան, նրանություն, առաջի դեպքը չի, երբ նման իրավիճակներում է հա հայտնում, նկատի ունեմ նաեւ դրանից, եթե ավելի վաղ են հիշում, կնախորդ տարի էլ օրինակ նույն Հայաստան խմբակցության պատգամավորների օգնականների մասնակցությամբ միջադեպ ձեզ կրտուք եղավ, հիմա պատգամավորի բազում անգամներ տեսել ենք, հա, որ թեր բանավեճեր են տեղի ունենում, եւ ուզում եմ հասկանալ ամեն անգամ նման ազգային ժողովը ի վերջո, հա, օրենսդիր մարմինը, որքանով է, այսպես ասեմ, հա, նորմալ ազգային ժողովում նման միջադեպերը պատգամավորների միջև կամ պատգամավորների օգնականները, երբ որ միջամտում են, խառնվում են, նման իրավիճակ է լինում, ի վերջո հանրության մոտ սա ինչպիսի տպավորություն է ստեղծում հայերենի օրենսդիր։ Շատ վատ տպավորություն է ստեղծում, շատ որևէ դրական մեկնաբանություն բնականաբար ես երևույթին չի կարելի տալ, պատգամավորներն առաջին հերթին պետք է օրինակ ծառայեն հանրության համար իրենց պահվածքով, բայց մենք տեսնում ենք, որ կոնկրետ Հայաստան խմբակցության պատգամավորները անում են դրա լրիվ հակառակը, վատ օրինակ են ծառայում, բնականաբար մենք պետք է շարժվենք քրեայիրավական ճանապարհով այս դեպքում, իհարկե մեր քաղաքական մեկնաբանությունները հնչեցնում ենք, փորձում ենք ամեն ինչ անել, որ ազգային ժողովի աշխատանքները հնարավորինս բնականոն լինեն, ես արդեն իմ խոսքում էլ նշեցի, որ այդ փակ քննարկումը կազմակերպվել էր ընդդիմության առաջարկով, Եղիշե Կիրակոսյանն ազգային ժողովում էր ընդդիմության առաջարկով, այս մարտիկ կանչել են փակ քննարկման առաջարկով Եղիշե Կիրակոսյանին, եկել են, մտել են առանց տեսախցիկների սենյակում, հարցակվել են Վլադիմիր Վարդանյանի վրա, հիմա մենք եւ մեր հանրությունը ինչ պետքա մտածի այս ամեն ինչի մասին։ Հիվանդանոց են տեղափոխել։ Այո, նրան տեղափոխել են, արդեն նա հիմա գտնվում է հիվանդանոցում, շուտով կարծում եմ արդեն կվերադառնա ազգային ժողով, կարեր դնելու անհրաժեշտություններ առաջացել այստեղ հոնքի հատվածում, ես հիմա ենթադրություններ չեմ ուզում էլի անեմ, ոստիկանությունը թող մանրամասները ներկայացնի, ինչով է հարվածել, ինչպես է հարվածել, ամեն դեպքում հարվածի հետևանքը տեսնելիս ես չեմ պատկերացնում, որ ձեռքով հնարավոր է տենց հետևանքը ստանալ։ Պարոն Հովանեսյան, Սերյան Օհանյանի հետ
անձնապես ես չեմ խոսել, բայց խոսակցություն եղել է նրա հետ ճշգրտումներ անելու համար։ Պարոն Վանյան, դուք կարծում եք, որ կանխամտածված է եղել, այսինքն եթե համադրենք փաստերը, փակ քննարկում է եղել իրենք համաձայն։ Ես չեմ ուզում հիմա կներեք քննիչների գործառույթներ իրականացնել, ես ձեզ պարզապես փոխանցում եմ այն ինչ տեղի է ունեցել, թե ինչպես եւ ինչու, սա արդեն քրեա իրավական, ուրեմն գնահատականի մեջ պետք է արտացոլված լինի, ոչ թե իմ քաղաքական խոսքի։ Եվ մի հարցի պարոն Հովանեսյան, Սեյրան Օանյանը, քանի որ Ստեփանը ասում էր, որ ինչ որ իրավիճակը կարծես թե արդյունքում էր, եւ Ալեն Սիմոնյանը ավելի բորբոքեց, ինչ ձև է փորձվել։ Նախ ավելի բորբոքել ես չեմ հասկանում։ Ուզեի նախ ասեք, ինչ կերպով է փորձվել է համաձայնությունը։ Որևէ մեկի նախ ինչ շուրջ պետք է համաձայնություն։ Գիտեմ, ինչ որ քննարկեք հանցագործությունը, հանցագործությունների շուրջ մենք համաձայնությունների չենք գալիս։ Ընդդիմությունը ոնց որ լավ չի հասկանում, որ մենք հանցագործությունները ծածկադմփոշ չենք անելու, ով ուզում է կատարած լինի այդ հանցագործությունը։ Գալ ասել, դե եկեք ներողամիտ եւ այլն, այդպիսի բաները չի անցնում։ Ինչ վերաբերում է Սեյրան Օհանյանին, առասպելակ նրան։ Սեյրան Օհանյանը ավելի լավ է կարողանա իրականացնել խմբակցության ղեկավարի իր ֆունկցիաները։ Ես որքան որ հասկանում եմ, Սեյրան Օհանյանը չունի այնքան քաղաքական քաշ, որպեսզի կարողանա իր խմբակցության ղեկավարներին ուրեմն ուղղորդել, խմբակցության պատգամավորներին ուրեմն ուղղորդել, նրանց հետ աշխատանք իրականացնել եւ այնպես անել, որպեսզի մենք զերծ մնանք նման իրավիճակներից։ Եթե դուք տեսել եք քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները որևէ մեկի վրա առանց հիմնավորման չեն հարցակվում, եւ մի միջադեպ է եղել այսքան ժամանակ ազգային ժողովում, որի հրահրողներն էլի նույն գործող անձինք էին։ Բանավանցյան թիմի ղեկավարը տեղյակ է կատարվածից, խոսել եք, ինչ է ասել։ Անձնապես ես չեմ խոսել իր հետ, բնականաբար ամբողջ Հայաստանը կարծում է արդեն տեղյակ է, դժվար թե մեր քաղաքական թիմի ղեկավարը տեղյակ չի լինի։ Չի զանգահարել մարամասներից հետաքրքրվել։ Ես պարոն վարչապետի հետ չեմ խոսել, բայց ըստայն որ խմբակցության ղեկավարը պարոն վարչապետի հետ մշտական կապ ունի։ Պարոն Հովանեսյան, ընդդիմադիրները մտածում են, որ իշխանությունը, եթե այսպես կարողանում է պաշտպանել իրենց շահերը, նույնպես պետք է պաշտպանել օրինակ գերեգիշեր, ինչպես էր Հայաստանի սահմանները, ինչպես են ադրբեջանցիները ներխուժել Հայաստանի սահման։ Ես եկեք մի քիչ ոչ կոռեկտ արտահայտություն անեմ, կատարել ապուշությունը ընդդիմության հետ մեկնաբանություն։ Չէ, բայց դուք ինչպես կմեկնաբանեք, լավ, ընդդիմության չէ, ընդդիմությանը մի մեկնաբանեք, դուք ընդդիմությանը մի պեկը, երեկվա սահմանային ներխուժման։ Սահմանային դեպքը բերել համատում եք ազգային։ Ես չեմ համատում, դուք ինչպես եք մեկնաբանում, ես չեմ ասում դա։ Ընդդիմությանը մի մեկնաբանեք, իմ հարցը պատասխանեք։ Չէ, ընդդիմությանը մի պատասխանեք, իմ հարցին պատասխանեք։ Դա ձեր հարցն է։ Չէ, ես ասում եմ, ընդդիմությունը այդպես էր ասում, բայց եթե չեք ուզում, ընդդիմությունը կատարել ապուշությունն է ասում, ես ապուշությունները չեմ մեկնաբանում։ Եթե դուք հիմա ապուշությունները վերաշարադրում եք, խնդրում եմ ձեզ ապուշություններ չվերաշարադրել։ Պարոն Հովանեսյան, ես ասում եմ, 3 գիշերային առաջ խաղացումը տեղի ունեցել։ Գիշերային առաջ խաղացման մասին ԱԱՀ-ն հաղորդագրությունը տարածել է։ Եվ ի՞նչ է անում իշխանությունը, որպեսզի կանգնեցնի ադրբեջանցիներին։ Ինչ որ անում է, բոլորիդ աչքի առաջ է, եւ ես խնդրում եմ ձեզ, ասենք սադրիչ բնույթի հարցեր, չտակ ի՞նչ է նշանակում Ադրբեջանը։ Մի րոպե, ի՞նչ է նշանակում Ադրբեջանը առաջ է եկել։ Դուք որպես իշխանություն այսքան լավ ձեզ պաշտպանում եք, գնաց, ես ի՞նչ հարց եք դուք։ Ես չեմ ասում, դա ընդդիմություն է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, պաշտպանության նախարարությունը ամեն ինչ անում է Հայաստանի սուվերեն տարածքներն անձեռնմխելի պահելու համար։ Արտաքին գործերի նախարարությունը ամեն ինչ անում է մեր շահերը միջազգային հարթակներում առաջ մղելու համար։ Վարչապետն այդ թվում ամեն ինչ անում է այս ամեն ինչը համակարգելու եւ մեր պետական շահերն առաջ տանելու համար, Արցախի ժողովրդի իրավունքները պաշտպանելու համար։ Իսկ ի՞նչ եք անում դուք։ Հենց դուք ու ձեր լրատվամիջոցը։ Ինչ եմ ասում։ Վերջ, ասուլիս ավարտվեց, շնորհակալություն, հաջողություն։ Այսքան սահմանային հաստալը զերավորանք է, պարոն Հովանեսյան։ Ո՞նց է ձեղակերպում դուք։ Ես ասում եմ, ես